Դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը վերջերս է կորցրել իր հայրիկին երիտասարդ դերասանուհի շատ ծանր է տանում հոր մահվան դեպքն ամպարբերաբար լուսանկարներ հրապարակում և գրառումներ անում կապված հոր մահվան հետ։ Սակայն ինչպես ինքն է նշում, ինքը հոր մահից օրեր անց գնացել է նկարահանման հրապարակ, ծիծաղել է և աշխատել, կերտելով իր դերը։ Նա Instagram-ին հարցը պատասխանի ժամանակ մի փոքր անկեղծացել է։ Մարիամին հարց են հղել, արդյոք հնարավոր է ընկերություն Սիրուց հետո։ Հարցին Մարիամը հետաքրքիր կերպ է պատասխանել, ասես ակնարկելով իրեն և նախկին սիրելիին. Եթե իմ կարծիքն եք հարցնում, ապա ես վստահաբար ասում եմ, Սիրուց հետո լինում է ընկերություն։ Հիշեցնենք, որ 2019 թվականին դերասանուհի Մարիամ Ալեքսանյանի համար անակնկալ կերպով կայացավ իր և դերասան Գոր Համբարձումյանի նշանադրությունը, սակայն կարճ ժամանակ անց հայտնի դարձավ, որ նրանք բաժանվել են։ Մեկ անգամ Մարիամն այսպես է խոսել անցյալի մասին. «Ոչ մեկին ու ոչ մի բան չէի ցանկանա ջնջել իմ հիշողությունից. Ես շնորհակալ եմ բոլորին»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։